Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք զրույցները քաղաքական խոհանոցում եւ այսօր մեր տաղավար ենք հրավիրել 5165 շարժման համահիմնադիր Կարին Տոնոյանին։ Բարև ձեզ Տիկին Տոնոյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Դուք ընդհանրապես հանրության մեջ հայտնի եք բոլորովին այլ կերպարով։ Հայտնի հայ ասպետ հեռուստատեսային հաղորդումից, որը հայ երեխաներին, հայ աշակերտներին, ինչու ոչ նաև մեծերին սովորեցրեց հայրենասիրության մեծ, այսպես ծավալ ասենք, դոզա տվեց շատ մեծ եւ ձեր այս հաղորդաշարով շատ շատերը նաև ծանոթացան Արևմտյան Հայաստանի մեր պատմական հայրենիքի հետ։ Դուք հանրությանը դրանից հետո շատ ցավոտ մի իրողությունով հայտնի դարձաք, ձեր որդուն փաստացի կներեք, զոհաբերեցիք հանուն հայրենիքի։ Ինչու որոշեցիք մտնել քաղաքականությունը։ Ես երկակի կպատասխանեմ, առաջինը, որովհետև եթե մայրը իր որդուն զոհաբերում է հանուն հայրենիքի, ուրեմն իրավունք չունի ինքը ապրելու առանց զոհաբերության, երկրորդ զոհաբերության։ Ուրեմն ես նույնպես պարտավոր եմ զոհաբերվել ցանկացած տարբերակով հանուն հայրենիքի, որտեղ որդուց հետո մոր կյանքի իմաստը այլևս ուրիշ գույն է ստանում։ Եթե իմ որդին գնաց միավորվելու իմ հայրենիքին, ուրեմն ես էլ եմ պատկանում այդ հայրենիքին։ Եվ երկրորդ տարբերակը կպատասխանեմ, դուք հայասպետով հանգեցիք իմ ճանաչելիությունը, այո, ես մինչև հիմա դասիրակել եմ հայ։ Մեծացրել եմ սերունդներ, որոնք պիտի ապրեն իրենց երազած հայրենիքում։ Ցավոք, ստացեց այնպես, որ ես հասկացա, որ ես այդ սերունդներին մեծացնում եմ բոլորովին այլ հայրենիքի համար, իսկ այդ հայրենիքը թողնում ենք, որ կառուցեն բոլորովին այլ մարդիկ, բոլորովին ուրիշ տեսակ։ Հետևաբար նաև եկավ մի պահ, որ ես հասկացա, որ իմ պարտքն է մասնակցել նաև այդ հայրենիքի կառուցման գործին, վերածնման գործին եւ արժանապատիվ հայրենիք իմ սերունդներին, իմ կրթած սերունդներին թողնելու գործին։ Իմ տարիքի համապատասխան ինձ այդքան էլ երկար չի մնացել ապրելու եւ դա թերևս կբավարարի, որ մենք նաեւ այդ երկիրը կառուցենք, որտեղ սերունդը կկրթենք ոչ թե զոհվելու համար, այլ ապրելու եւ հաղթելու համար։ Տիկին Տոնոյան, 5165 անվանումը գիտեմ կապված է Արարատ լեռան բարձրության հետ։ Արդյոք ձեր թիմում, ձեր կողքին կանգնած մարդիկ ունեն Արարատ լեռան բարձրության չափ համառություն կամ հայրենասիրություն։ Ես մանկաբարձ եմ եւ գիտեմ մարդկանց սովորեցնել եւ ունեմ համոզմունք իմ 20 տարվա մանկավարժական գործունեության արդյունքում ապրած համոզմունք, որ ղեկավարից շատ բան է կախված։ Մարդիկ ղեկավարի շուրջ գործելով վերցնում են նրա որակները եւ կամած նույնանում են կամ հեռանում են։ Եթե չեն կարողանում, ուրեմն հեռանում են։ Դրա համար ես մեծ պարտավորվածություն ունեմ, եթե վաղը որևէ մեկը մեր թիմից իրեն այլ կերպ պահի, դրա մեջ նաեւ իմ մեղավորությունը կլինի։ Երբ որ դու կառուցում ես խիստ բարոյական եւ արժեքների վրա հիմնված կառույց, անհնար է, որ այդտեղ մարդիկ կամ երկար դիմանան, եթե իրենք դրանց կրողը չեն, կամ չնույնանան քեզ հետ եւ չդառնան մեկ ամբողջություն, մեկ թիմ կամ մեկ անգամ։ Լավ, իսկ ես ունեմ դրա փորձը, հայասպետ դպրոցի ամբողջ կոլեկտիվը, հայասպետ մտնող անմիջապես նկատում է, թե այս ինչ դրական եւ ինչ ազգային հայրենասիրական մթնոլորտ կա հայասպետում։ Իսկ որն է դրա սկզբունքը այդպիսի թիմ ստեղծելու։ Դու նվիրվում ես բոլորին։ Գիտեք, երբ որ դու նվիրվում ես բոլորին, մարդուն երբ որ դու նվիրվում ես, շատ դժվար է այդ նվիրումից դրանից հեռանալ առնվազն դավաճանությունը։ Ես համոզված եմ, որ մեր թիմում հավաքված են մարդիկ, որոնց չի սպառնում այդ քայլերը։ Համենայն դեպս ես ամեն ինչ կանեմ դրա համար, իսկ եթե այնուամենայնիվ կյանքում ամեն ինչ սպասելի է, նման բան լինի, ապա ինչպես ես խոստացել եմ իմ առաջին ելույթի մեջ, մենք կհրապարակենք դա
եւ ուղղակի կներկայացնենք հասարակությունը կճանաչի թե ով է ինքը։ Այլևս ոչինչ չպիտի թաքցվի Հայաստանում։ Հայաստանում մինչև օրս էլ թաքուն, օրը մի գաղտնիք են բացում, օրը մի, չգիտեմ, տեսանյութ են հրապարակում, գաղտնիքներ, որոնք ժամանակին եթե բացահայտվեին, կխուսափեինք այս աղետներից։ Եվ ուղղակի հարցի առաջանում ինչու չեն բացահայտվել։ Մենք այդպես չենք գործելու։ Մենք գործելու ենք ազնիվ, արդար, եւ քանի որ ժողովուրդն է ի վերջո ոչ թե դատարաններն են ամենակարևոր գերագույն դատավորը, այլ ժողովուրդն է գերագույն դատավորը, մենք իր դերը պիտի վերադարձնենք իրեն։ Նիկոլ Փաշինյանն էլ է այդպես ասում։ Սա արդեն ժողովրդի խնդիրն է։ Ուրեմն, որպեսզի մեկին հավատաս, պիտի նայես նրա հետագիծը, նրա ապրած կյանքը։ Ցավոք, այո, այսօր շատ լավ տեխնոլոգիաներ կան, որոնք օգնում են դուրս պրծուկներին տարբեր տեսակի, որ իրենք գործեն հենց այնպես, որ հնարավորություն չտան այլևս ուրիշներին գործելու ճիշտ ճանապարհով։ Իրենք իմիտացիոն են ստեղծում, այս է, տեսեք, այսպես է, տեսեք, այնպես է, եւ դա հենց արդեն եթե նրանից բացի ուրիշներն են փորձում այդ ճշմարտության ճանապարհով գնալ, այլևս ճշմարտությանը նկատմամբ հավատի տոկոս չի թողնում ժողովրդի մեջ, հա, հնարավորություն չի թողնում։ Այսօրվա մեր ամբողջ քաղաքական դաշտը հենց այդպես է կառուցված 30 տարի, որ ժողովուրդն այլևս չի հավատում ոչ ոքի, այլևս ընդհանրապես չի ուզում լսել քաղաքականության մասին եւ ուղղակի հեռացել է այդ դաշտից։ Եվ սա հենց իրենց ցանկությունն է եղել, որովհետեւ երբ որ ժողովուրդը շրջվում է մեջքով մի հարթակի, որտեղ որոշվում է հենց ժողովրդի ու ազգի ճակատագիրը, բեմում բարձրացածները անում են ինչ ուզում են։ Դուք պատկերացրեք դալիճ, ասենք թատրոնի դալիճ, որտեղ մեջքով է նստած հանդիսատեսը։ Այդ դերասաններն այլևս անելու են ինչ ուզում են բեմում։ Մենք հիմա այդպիսի պատկեր ունենք մեր քաղաքական դաշտում։ Տիկին Տոնոյան, դուք մի քանի անգամ նշեցիք ժողովուրդ։ Ժողովուրդը ընդհանրապես հանրությունը մենք լավ գիտենք, տարբեր կրթական մասերի խավերից է, այո, մակարդակներից է բաղկացած։ Կան մարդիկ, որոնք կրթական ամենացածր մակարդակում են եւ նրանց շատ հեշտ է մանիպուլացնել, խաբել տարբեր կեղծ, այսպես ասենք, արտահայտչամիջոցներով եւ այլն։ Դուք մասնակցում եք արդեն մի քանի օր քարոզարշավին, լինում եք մարզերում, Երևանում, տարբեր տեղ եւ միաժամանակ շփվում եք տարբեր խավերի հետ։ Ինչ եք տեսնում։ Ցավոք մենք տեսնում ենք այն ավերը, որը 30 տարվա կրթական մակարդակի, ընդհանրապես համակարգի հետքն է։ Մենք 30 տարի ավերել ենք մեր կրթական համակարգը եւ մեր ծրագրերը միտված են եղել ավելի շատ մարդուն դարձնելու կամ-կամի մտածողության, այսինքն այո կամ ոչ, դե ինչ ենք դրել, հա, այն ճիշտ ասածն ենք դրել, ասել ենք կամ սա է կամ նա է, սև եւ սպիտակ, կամ, այո կամ ոչ։ Եվ այսօր ժողովուրդը հարկադրաբար նաև տեսնելով այս հարկադրանքը, որ նորից գալիս է քաղաքական դաշտից, թե չկա ուրիշ ընտրություն, այլ միայն սա է կամ սա է, երկընտրանքի առջև են կանգնացրել ժողովրդին եւ ժողովուրդը իր արդեն կրթական մակարդակով, հա, 30 տարվա կրթական սովորույթով ընտրում է կամ սրան կամ նրան եւ ընդ որում ընտրում է ինատուի տրամաբանությամբ։ Այսինքն ինչ է նշանակում ինատու։ Ասեմ, ուրեմն համատարած, երբ որ մենք գյուղերում հարցնում ենք, ասենք Փաշինյանի ընտրողներին, թե ինչու եք ընտրում իրեն, ասում են մեղք է իր գլխին կոտրեցին։ Ես ուղղակի ազնվորեն հարց եմ տալիս, լավ, դուք ասենք թե ճիշտ եք եւ իր գլխին կոտրել են, մեղք է ինքը, բայց դուք ուզում եք որ ձեզ ղեկավարի մեղքը, խեղճը, որի գլխին կարելի է ամեն ինչ կոտրել։ Ոչ, ասում են չենք ուզում։ Ասում բա ուզում եք որ ձեզ ղեկավարի մեկը, որին ամբողջ օրը ծաղրում են եւ ձեզ դուր է գալիս Ալիևի այս ծաղրանք, այս նվաստացումը, որ մեր ժողովուրդն ապրում է այս օրերին, ասում են ոչ։ Ձեզ դուր է գալիս մեկի ղեկավարած երկիրը, որտեղ մեր լավագույն զավակները զոհվում են, ոչ։ Ասում են բա ինչու եք գնում ընտրելու Փաշինյանին, ասում են Քոչարյանի ինատու։ Եվ հետո դառնում ենք արդեն Քոչարյանի ընտրողները, որոնք կարելի ասել մի քիչ ավելի ուրիշ դաշտում են, հա, մի քիչ ավելի մտածող են, ինչու է Փաշինյանը չպիտի լինի էլի ատելության դաշտով, հասկանալի պատճառներով, այսինքն էլի ինատուի Փաշինյանը չպիտի լինի, դրա համար Քոչարյանին են ընտրում։ Երբ որ իրենց ասում ենք, բայց չէ որ Փաշինյանը պտուղն է այդ անցած տարիների, չէ որ Փաշինյանին բերել են իշխանության, որևէ մեկը պայմաններ են ստեղծել, այո, պայմաններ են ստեղծել, որ ժողովուրդը այլևս այդ անցյալի նկատմամբ նախորդների նկատմամբ ատելությունից իր ձայնը տա ում պատահի, չէ՞ որ Փաշինյանը ում պատահին էր։
Նույնիսկ ասում են, եթե ուսապարկ լինի, մենք ուսապարկին այո, եւ իրենք ասում են, թե բա հիմա այս պահին բաում ընտրենք եւ ամենակարևորը, երբ որ այս սև ու սպիտակի ընտրության մեջ է միայն հարկադրվում, իրենք շատ են օգնում իրար։ Ես ասում եմ, դուք չեք նկատում, որ ասենք օրինակ Քոչյանի լավագույն օգնականը Փաշինյանն էր, որը մաքրեց նրան։ Լավ եկեք մտածենք, էլի։ Նա ուղղակի հնարավորություն տվեց նորից վերադառնալու անցյալին։ Մենք մտածում ենք, որ փակել ենք, չէ՞, այդ էջը։ Եվ անգամ այս իշխանություններից հետո այս անկարող, չգիտեմ, պատերազմը տանուլ տված եւ ընդհանրապես մտածողության ոչ ազգային որևէ արժեքի դավանող իշխանությանը մենք պիտի հրաժեշտ տանք, մտածում ենք ամբողջին միասին պիտի հրաժեշտ տանք եւ պիտի նորերը կան։ Բայց հիմա փաստացի այնպես են փակել նորերի ճանապարհը, այնպես են հավատացրել ժողովրդին, որ այլևս անհնար է, որ Հայաստանում նոր ուժեր կան եւ կարողանան Հայաստան հանել այս վիճակի, որ ժողովրդին ստիպել են մտնել փակուղի եւ միայն իրենց մեջ ընտրությունը կատարել։ Բոլոր իշխանությունները Տիկին Տոնոյան այդպես են, չէ՞, ի վերջո հնարավորինս փակում են իրենց հնարավոր մրցակիցների ճանապարհը։ Ձեզ մրցակից տեսնում եք իշխանությանը եւ Ռոբերտ Քոչարյանին, քանի որ երկուսի մասին խոսեցիք։ Ուրեմն մենք մեզ մրցակից չենք տեսնում իրենց, որովհետեւ մենք իրենց հետ մրցելու ոչ պատճառ ունենք, ոչ ցանկություն ունենք։ Ինչու մրցենք։ Այսինքն եթե նստում ենք իրենց հետագիծը, ապա իրենց հետ մրցելու ոչինչ չունենք։ Մենք գալիս ենք կառուցելու, ոչ թե մրցակցելու։ Մենք գալիս ենք անելու այն գործը, որը մեզանից յուրաքանչյուրը իր տեղում արել է փոքր մասշտաբով, եւ հիմա պարզապես մասշտաբները կմեծացնի։ Այդպես չէ, մենք գուցե մենք քաղաքականության մեջ չենք եղել, բայց մենք եղել ենք բոլորս, եղել ենք երկրի կառուցման ամենաթեժ կետերում, կրթության ոլորտում, մշակույթի ոլորտում, առողջապահության ոլորտում, մեզ այն յուրաքանչյուրը մի ոլորտում այսօր համացանցը տալիս է այդ բոլոր հնարավորությունները, կարող են մտնել, տեսնել, հա, կայացած, ինքնաբավ եւ հաջողություն ամենակարևորը, հաջողությունների հասած մարդիկ են, որովհետեւ կարելի է շատ բան անել, բայց անընդհատ անհաջողության դեմ կանգնել։ Շատ կարևոր է, որ իշխանության կան մարդիկ, որոնք իրենց ոլորտներում հաջողության են հասել։ Եվ մրցակցելու պատճառ մենք չունենք, որովհետեւ մենք նաեւ իրենց հավասար հարթակի վրա մեզ չենք տեսնում։ Մենք գալիս ենք նվիրվելու, ոչ թե իշխելու։ Մենք գալիս ենք ծառայելու, ոչ թե իշխելու։ Ընդհանրապես ես իշխանություն բառին խստագույնս դեմ եմ, որովհետև մարդիկ, որոնք չունեն այդ համապատասխան հոգեկերտված կարժե համակարգը եւ կրթական այն մակարդակը, որ կհասկանան, որ մարդու ապրելու իմաստը իրականում նվիրման եւ զոհաբերության մեջ է, որով ինքը հավասարվում է Աստծուն։ Այդ մարդիկ իշխանությունը բոլորովին սխալ են հասկանում։ Իրենց թվում է իշխանություն բառը իրենց իրավունք է տալիս իշխելու եւ մնացածին որպես նվաստ իրենց ծառայող դիտարկելու։ Իրականում հակառակ ուղիղ պիտի լինի։ Իշխանություն բառը ընդհանրապես պիտի ջնջվի մեր բառարաններից։ Պիտի լինեն հայրենանվեր մարդիկ, ծառայող մարդիկ, ասում են ծառայել բառի մեջ էլ վատ բան կա, բայց ես արմատապես հավատում եմ այն սկզբունքին, որ իրականում ցանկացած ոլորտում, ցանկացած բնակարանում անգամ եւ ցանկացած երկրում իրական տերերը հենց նրանք են, ովքեր ծառայում են այդ երկրին։ Ծառայի եւ տիրոջ հոգեբանությունը երբ որ գումարում ես իրար, դա ստանում ես շատ հզոր արդեն տեսակ, որն էլ հենց պիտի դառնա այս երկրի տերը։ Տիկին Տոնոյան, դուք ընդհանուր ձևակերպումներով խոսում եք, շատ լավ եք ասում, բայց ձեր ծրագրում ինչ կա գրված։ Հստակ, ուրեմն մեր ծրագրում կա գրված հենց, ասենք, վաղվանից, չնայած մենք այսօր էլ ենք դա կիրառում անվտանգության առումով, ուրեմն մեր ծրագրի կենտրոնում անվտանգությունն է Հայաստանի, որովհետև մեր այսօրվա մեր մեկ խնդիրը անվտանգության ապահովումն է։ Հետևաբար ինչպես եք պատկերացնում անվտանգությունը։ Շատ արագ զուգահեռ վերականգնել մեր բանակի եւ հոգեբանական հզորությունը եւ մարտունակությունը եւ նաեւ ապահովվածությունը բոլոր տարբերակներով, այսինքն համագործակցելով դաշնակցային տարբերակներով, համագործակցելով տարբեր երկրների հետ, որոնցից մենք հնարավոր է ստանանք, որոնց շահերը այս տարածաշրջանում հենց իրենց կօգնեն, որ իրենք ուզենան մեզ այդ հարցում օգնել,
Երկրորդ տարբերակը զուգահեռ պիտի ռազմարտունաբերությունը, տեղական ռազմարտունաբերությանը զարգ տալ, իսկ մենք դրա բոլոր հնարավորությունները ունենք, ամենակարևորը ունենք միտքը ռազմարտունաբերական այդ ես այնպիսի բաներ գիտեմ հիմա պատմել եմ տարբեր եթերներում, որ շատ ծրագրեր 2018 թվականին, երբ որ իշխանության եկան այս գործող իշխանությունները, դադարեցվել են։ Արբանյակի ծրագիրը ես Արբանյակի ծրագիրը դուք ասացիք, Ֆահրադյանի ընտանիքը ինձ հրավիրեց իրենց մոտ, որը մահացավ մեր գիտնական Ֆահրադյանի, որտեղ մենք տեսանք, թե ինչպիսի պարսային անօթաչու սարքերի համակարգեր են ստեղծված եղել 18 թվականին, Արտակ Դավթյանը ուղղակի թղթերը նետել է դեմներ, ասել է մեզ պետք է շարունակություն։ Ընդ որում 70-80% այդ ծրագրերը արդեն ֆինանսավորված եւ ձևավորված են եղել։ Մնացած է եղել շատ չնչին, այսինքն եթե մենք 18 թվականին չկանգնեցնեինք դրանք, ապա մենք հնարավոր է այս պատերազմում ունենայինք արդեն հավասարազոր պատասխան բայրակթարների եւ ասենք այլ տեսակի անօթաչու սարքերի։ Ես այնտեղ իրենց մոտ տեսել եմ, ինձ ցուցադրել են այդ ամենը, իրենց մոտ տեսնել եմ նաեւ նույնիսկ պլատաները, որոնք դրվում են անօթաչու սարքերի վրա, որոնցով հնարավորություն է տրվում մառախուղի մեջ, ամենամութ ծև ամպերի մեջ տեսնել օբյեկտը եւ ոչնչացնել, որը այսօր չունի որևէ այլ, ինչքան ես գիտեմ, որևէ այլ թռչող անօթաչու սարք այդ հնարավորությունը չունի։ Հետևաբար մենք այդ միտքը ունենք, այդ հնարավորությունները ունենք, բոլոր հնարավորությունները ունենք ռազմարտունաբերությունը զարգացնելու եւ ոչ միայն մեր նպատակներին ծառայեցնելու, այլ այստեղ ռազմարտունաբերությունը նաեւ ծառայեցնելու ուրիշ երկրների ռազմարտունաբերական ճյուղեր, սունցող ճյուղեր կառուցելու։ Հասկացողը հասկացավ ես ինչ եմ ասում, իսկ անվտանգության, այսինքն ռազմարտունաբերության եւ բանակի զորացմանը զուգահեռ մենք պիտի նաեւ զարգ տանք մեր կրթական համակարգում ռազմահայնասիրական դաստիարակությանը եւ ռազմական կրթության մակարդակի անհամեմատ բարձրացմանը, որպեսզի մեր ռազմական բուհերը կամ ուսումնական հաստատություններ չգնան մարդիկ, որոնք այլևս ուրիշ բուհեր չեն կարող ընդունվել կամ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով անվճար է այնտեղ պիտի գնա ազգի լավագույն սերունդը, ինչպես վերադառնամ, բանակում պիտի բարձրացվի աշխատավարձը, պիտի սպայի նկատմամբ վերաբերմունքը բարձրացվի, դրանք տարբեր ծրագրերով պիտի արվի եւ այս ամենը պիտի արվի զուգահեռ։ Չպիտի մեկը անենք, ասենք սպասեք մեկը անենք, հետո, այսինքն համակարգ պիտի ստեղծվի։ Այն ինչ չի եղել 30 տարի Հայաստանում, եղել է, հա, այդպես իմիտացիա բան, որ սա ենք անում, նա ենք անում, բայց բյուրոկրատիան, որը շատ ավելի արագ է զարգացել, քան համակարգի կառուցումը, ուղղակի հնարավորություն չի տվել այդ քիչ թե շատ ձևավորված համակարգին գործելու լիարժեք եւ պետականաշեն գործելու։ Վերջին 33 տարում էլ քանդեցին անգամ այդ խալխուլ համակարգը, ամբողջովին այսօր պետական համակարգը կանգնած է, ուղղակի չկա, քանդված է, այսօր մենք բառացիորեն պետություն չունենք, ունենք իշխանություն, սա պարադոքս է, բայց այդպես է, ունենք իշխանություն, բայց պետություն չունենք, պետական համակարգ, գործող համակարգ չունենք, ունենք ընդհանրապես կարկատանային կիսատ պռատ, ինչ որ այսպես իմիտացիա, հա, որը նույնիսկ ավելի չէ։ Մեկ օրինակ բերեմ, երեք երբ մենք քարոզարշավի էինք Արտաշատում, մեր բեմը տեղակայված էր թատրոնի, Արտաշատի թատրոնի արխիվի հրապարակում։ Եվ թատրոնի ճակատին երկու գումարած երկու ինչ-որ պիեսի բեմադրություն էր, իսկ պաստառը, ուրեմն երկու տղայի նկար էր, որոնք կեսից էսպես, մեկ աղջիկ էր, կես աղջիկ էր, կեսը տղա էր։ Այդ երկու տղաները կես գույնավոր մազերով պճնված, այսինքն տղայի աղջիկ դարձած կերպար էր, սա ուղղակի քարոզ է անբարոյականության, հա։ Եվ մենք արդեն հանդուրժում ենք սա, հասկանում ենք, ամենասոսկալին որ է, ընդ որում հովանավորված էր կրթության եւ գիտության եւ մշակույթի այդ բազմանուն կառույցի կողմից, այո, մենք ասում ենք նորմալ է, չէ՞, իր աննորմալության անգամ տարբերակում մենք ասում ենք նորմալ է, որտեղ այս իշխանությունից մենք դա ենք սպասում միայն։ Հետևաբար օր առաջ այս իշխանությունը պիտի հեռանա իր հետ տանելով նաեւ ամբողջ նախկին իշխանություններին։ Հայաստանն այլևս հետ չպիտի նայի, չկա բնության մեջ այդպիսի բան, որ անցյալ վերադառնա որևէ բան։ Այսօրից հետո 3 չպիտի գա, այսօրից հետո պիտի վաղը գա։ Տիկին Տոնոյան, Արցախը ներողություն, ինչու եմ հարցը այսպես կտրուկ տալիս, որովհետև մեր քաղաքական ուժերը մեծ մասը կամ գրեթե բոլորը խուսափում են Արցախի մասին խոսելուց։ Մեր քաղաքական ուժերը, առավել եւս գործող իշխանությունը ամեն ինչ անում են, որպեսզի Արցախի մասին խոսույթն այլևս օրակարգ չբերվի։ Դուք խոսեք։
Ես միշտ եմ խոսում, ես բոլոր մեր ելույթներում, որ մարզային ելույթներով եմ խոսում եւ դա մեր ամենակենտրոնական ծրագրի ամենակենտրոնական դրույթներից մեկն է, որովհետեւ գոնե ես շատ լավ եմ հասկանում Արցախի արժեքը, որը մեր անվտանգության գլխավոր երաշխավորներ, սահմանային երաշխավորներ, այո, նաեւ մեր արժանապատվության, մեր ապրելու իրավունքի արժանապատիվ պատվով ապրելու իրավունքներ։ Ես մի քիչ այլ մոտեցում ունեմ Արցախի խնդրին։ Գիտեք, այնուամենայնիվ ինձ համար մարդկային գործոնը միջոցն է, իսկ բուն պատճառը Արցախի կորստի ես այլ տեղ եմ տեսնում։ Մենք 30 տարի չգնահատեցինք Արցախի ձեռքբերումը, Արցախի ազատագրելու ձեռքբերումը։ Մենք 30 տարի օտարեցինք մեզ Արցախը, չուզեցինք մեր որդին գնա այնտեղ ծառայի, համարեցինք, որ Արցախը բեռ է մեզ վրա, որ անընդհատ տարանջատեցինք, արցախցի հայաստանցի խաղացինք եւ իրականում հենց տիեզերքը մեզ պատժեց դրանով, եթե չես գնահատում, ուրեմն քոնը չի լինի։ Սա նման է նրան, որ մայրը մի օր վերադարձնում է իր կորած որդուն եւ շարունակում է նրան օտարի պես վերաբերվել, եւ մի օր որդին ինքն է հեռանալու այդ տնից, եթե իրեն շարունակում են օտարի պես վերաբերվել, որովհետեւ շատ ավելի լավ է, որ սпасես, որ մորդ կգտնես, քան թե գտնես եւ զգաս, որ այլևս քեզ տալու բան չունի այդ մայրը։ Մենք պիտի արմատական փոփոխություն մտցնենք մեր վերաբերմունքի մեջ Արցախի նկատմամբ։ Եվ բոլորովին էական չէ այսօրվա Արցախի կարգավիճակը։ Դրանք բոլորը ժամանակավոր են։ Կյանքում միայն մի բան կա, որ հնարավոր չի վերադարձնել, դա մեր որդիների կյանքն է։ Մնացած ամեն ինչը հնարավոր է վերադարձնել ճիշտ դիվանագիտության, ճիշտ վերաբերմունքի նկատմամբ Արցախի, վերաբերմունքով Արցախի նկատմամբ, այդ մայրական գտած որդու նկատմամբ վերաբերմունքով մենք տիեզերքին էլ կհամոզենք նորից մեզ վերադարձնել մեր որդուն եւ ինքներս էլ կկառուցենք այդ ճանապարհը, ասում եմ, ճիշտ դիվանագիտությամբ, ճիշտ հարաբերություններ կերտելով եւ ամենակարևորը նաև ռազմականորեն պատրաստվելով դրան։ Հարցս դրան էր գալիս, որովհետև Ադրբեջանը անկախ մեր ցանկությունից պատրաստվում է պատերազմի, անթաքույց։ Ադրբեջանը չի թաքցնում, որ ինքը կանի նոր պատերազմ։ Եթե դուք գաք իշխանության, դուք ինչ կանեք։ Հենց առաջին օրից կպատրաստվենք պատերազմի, որովհետև ինչպես Նժդեհն էր ասում, խաղաղություն ես ուզում պատրաստվել, եղիր ուժեղ, այնքան ուժեղ, որ թշնամին երբեք չհանդգնի հարձակվել։ Մենք ուղղակի դատապարտված ենք լինելու այդպես ուժեղ։ Հակառակ դեպքում մենք միշտ զավակներ ենք կորցնելու։ Մենք այնքան ուժեղ պիտի լինենք, իսկ դա տարաբնույթ զենքերով։ Գիտեք, տարակուսելին այն է, որ դեռ 100 տարի առաջ Նժդեհը շատ հստակ ծրագիր է տվել մեզ։ Ազգային գաղափարախոսություն ասում են չունենք։ Այնպիսի ազգային գաղափարախոսություն ունենք մենք, մեր մեծերի Հայկ Ասատրյանի, Նժդեհի, Շահան Նաթալիի, Օնիկ Զարմունի կողմից տրված, որ որևէ ազգ կերազի դրա մասին։ Ընդհանրապես դա պետք է բերել մեր օրերով ձևակերպել, մեր համապատասխան ժամանակակից ձևակերպում տալ եւ դնել շրջանառության մեջ, կիրառել։ Եվ բացի դրանից նաև Նժդեհը ունի մի ծրագիր, այդպես էլ կոչվում է, որտեղ ինքը քայլ առ քայլ նկարագրում է, թե մենք ինչպես ենք դառնալու հզոր։ Հենց այնտեղ կա այդ բաղադրիչը։ Նժդեհը դեռ 100 տարի առաջ հուշում էր, որ ապագան նոր զենքին է, քիմիական, ատոմային։ Հասկանում եք, 100 տարի առաջ, երբ որ դրա կիրառությունը դեռ ընդամենը երևի մտային մակարդակով էր կամ ծրագրային մակարդակով էր, նա արդեն հուշել է, որ ով հայազգ քո հզորությունը քո մտքի մեջ է, որը կարող է ստեղծել այս զենքերը։ Մենք 20 տարի հնարավորություն ունեինք ատոմային զենք ստեղծելու։ Ինչու չստեղծվեց։ Ինչու մենք ընդհանրապես չունեցանք սեփական ռազմարդյունաբերությունը, երբ որ մենք գիտենք, թե մեր մտքի գիգանտները ինչ մեծ ներդրում են ունեցել համաշխարհային զենքի եւ ընդհանրապես ռազմական արդյունաբերության մեջ։ Ինչու հայը չի կարող իր օրանում ստեղծել դրանք, որտեղ պայմաններ պիտի ստեղծվեն դրա համար։ Իսկ այդ պայմանների ստեղծելու դեպքում հավատացած եմ, շատ շատերը կվերադառնան։ Մեր խմբի մեջ, մեր թիմի մեջ հենց այսօր արդեն կան հայրենադարձներ, որոնք հենց նաև մեզ օգնում են իրենց ֆինանսական հնարավորություններով, դրանք երիտասարդ կադրեր են, որոնք արտերկրում հասել են ոչ շատ մեծ օլիգարխիկ հնարավորությունների, բայց իրենց միջոցներով, իրենց մտքի, իրենց գործարարության միջոցներով հասել են բավականին մեծ հաջողությունների եւ հենց նրանք էլ մեզ աջակցում են եւ ֆինանսավորում, եւ իրենք էլ ամենակարևորը, ես ասում եմ, ամենամեծ բերկրանքով, որ իրենք էլ արդեն երրորդ ընտանիքն է վերադառնում հիմնավորվելու Հայաստանում եւ ապրելու Հայաստանում եւ երբ որ նաեւ արդեն ինձ դիմում են որ հայասպետ ընդունեն իրենց երեխաներին ես հասկանում եմ որ կապրի Հայաստանը։ Կրթությունը հայասպետի մասին խոսեցիք։ Ինչպիսին կլինի Հայաստանում
կրթությունը ձեր իշխանության գալու պարագայում։ Ուրեմն մեր իշխանության գալու պարագայում նախադպրոցական հաստատությունները, նախադպրոցական հաստատությունների ղեկավարումը, կառավարումը կտրվի մշակույթի նախարարին, որտեղ մինչև դպրոց երեխային չես կրթում, նրան դաստիարակում ես։ Իսկ դաստիարակության համար մեկ գործոնը մշակույթն է։ Այսինքն կրթությունը, գերատեսչությունը մշակույթից առանձնացնում։ Անպայման, պարտադիր, որովհետև հիշում եք Չերչիլի խոսքը, երբ որ նրան պատերազմի ժամանակ ասացին, որ բյուջեից պիտի կրճատեն մշակույթին տրվող հատվածը եւ տան ռազմականին, ինքը ասաց, եթե մենք մշակույթ չենք ունենալու, ինչի համար ենք կռվում։ Սա պարզապես տալիս է բոլոր հարցերի պատասխանը։ Ազգը նախ եւ առաջ իր մշակույթով է, իր ինքնապատկերով, իր դիմագծով է, որ ապրելու իրավունք է վաստակում։ Հակառակ դեպքում ինքը դառնում է մարդ, ինքը տեսակ չի լինում եւ ձուլվում է մյուսներին։ Հետևաբար ամենակարևորը մեր ինքնությանը մենք պիտի դառնանք եւ դա պիտի դաստիարակենք, դրա դաստիարակության տարիքը նախադպրոցական տարիքն է։ Հետևաբար նախադպրոցական տարիքում դաստիարակության գլխավոր բաղադրիչը պետք է լինի ազգային մշակույթը եւ հետեւաբար այն պիտի տրվի մշակույթի նախարարությանը։ Դրանից հետո արդեն երբ որ գալիս են կրթական ոլորտին, կրթական ոլորտը, հանրակրթական ոլորտը, տարաբաժանենք, հա, պետք է ծառայի 3 նպատակ պիտի իր մեջ, նախ եւ առաջ, բնականաբար, երեխայի մեջ պիտի փնտրի Աստվածատուր իր շնորհը, յուրաքանչյուր երեխա ունի առաքելություն։ Այսինքն, տեսեք, մենք փոքրուց ատմահատիկով ասում ենք, տեսնեք ինչ կդառնա, չէ՞։ Դա ժողովրդական փիլիսոփայության կոդ է, որովհետև ինքը նոր է ծնվել, ինքը գիտի իրեն ինչու է ուղարկել աշխարհ։ Եվ ինքը ենթագիտակցորեն ձեռքը տանում է նրան, ինչի համար գուցե իրեն ուղարկել են աշխարհ, դա իր առաքելությունն է, գուցե։ Ես այդպես եմ մեկնաբանել դա։ Հակառակ դեպքում ժողովուրդը դարերով չէր պահպանի այդ ավանդույթը, ընտանեկան ավանդույթը։ Երբ որ նա մտավ արդեն կրթական հաստատություն, նրան տարաճանաչ դարձնելու, ինֆորմացիա տալու եւ այլնի հետ զուգահեռ հանրակրթության գլխավոր խնդիրը պետք է լինի բացահայտել երեխային եւ նրան արդեն բացահայտված տարբերակով ճիշտ մասնագիտական կողմնորոշում տալ, ոչ թե դարձնել գերազանցիկ կամ ընդհակառակը պատժել, որ դու չես կարողանում սովորել եւ նրա մեջ ինքնաբարդություններ առաջացնելով դատապարտել, որ չել ուզենա սովորելու։ Մեզ մոտ այդպես է, կամ սովորում են, կամ չեն սովորում, որովհետև մենք այդպես ենք տարաբաժանում, հա, մանկավարժությունն անգամ մեզ մոտ շատ սխալ հիմքեր ունի, ամբողջովին պիտի փոխվի։ Եվ երեխայի մեջ բացահայտելով ինքն իրեն եւ հնարավորություն տալու, որ ինքը իրեն հավատա, հավատը պիտի արտնասնի դպրոցի երեխայի մեջ իր նկատմամբ։ Նրան մասնագիտական ճիշտ կողմնորոշում տալով, միաժամանակ նաեւ նրանք, ովքեր առավել են օժտված, նրանց վրա հատուկ շեշտադրում անելով, նրանց պետք է ուղղորդել եւ պատրաստվել հետագայում պետականաշինության մեջ ներդնելու համար։ Սա շատ կարեւոր բան եմ ասում, որովհետեւ եթե պետությունը տեղ չի կանգնում իր քաղաքացուն, հա, իր առավել եւս լայն հնարավորություններ, Աստծո կողմից լավ հնարավորություններ օժտվածություն տրված երեխային նրան տանում են, ինչպես տանում են տարաբնույթ ծրագրերով։ Տեսեք, Հայաստանում շատ բուհեր եւ դպրոցներ միջազգային հենց դրա համար են այստեղ կառուցվել։ Կառուցվել են, որպեսզի մեր այդ միտքը, իսկ մենք գիտենք հայ ինչ միտք ունի, դա աստվածային շնորհ է, բոլորը գիտեն, այստեղից հանեն իրենց ծառայեցնելու եւ գուցե նաեւ մեր ազգը այդպես էլ թույլ չտալու, որ ինքը իր ուժերով ոտքի կանգնի, որտեղ երբ որ դու տանում ես սերը, այնտեղ տակ ինչ է մնում, հա։ Հա, եթե անգամ կաթի բաղադրությամբ դա բաց մեկնաբանենք։ Հետևաբար առաջին նպատակը հանրակրթության պետք է լինի բացահայտել այդ երեխաներին եւ նրանց արդեն նույնիսկ թոշակներ նշանակելով, նրանց կրթությունը անվճար պարտադիր դարձնելով, այսինքն կապելով պետության հետ, պարտավորվածություն առաջացնելով, նրանց հետագայում ներդնել պետական շինության մեջ։ Հետո արդեն բուհում ամենամեծ ուշադրությունը այնիշալը սրան զուգահեռ նաև այսօրվա մեր հանրակրթության մեջ պետք է հատուկ շեշտադրում արվի բնագիտական առարկաներին, որպեսզի այդ ճյուղը զարգացնելով ռազմարդյունաբերության, տնտեսության մեջ մենք ավելի ուժեղ բարձր, հա, արդյունքներ գրանցենք եւ որ այսօր գիտեք ինչ ցավալի վիճակում է։ Եվ ուրեմն արդեն բարձրագույն ուսումնական հաստատությունում նախագիտական շեմա կառուցել, նախապատրաստել եւ բնականաբար արդեն մեր գիտական ներուժը ուղղակի անասելի մեծ, անհամեմատ մեծ չափերով ներդնել հայրենիքի կառուցման պետականաշինության գործում։ Մենք գիտենք, որ մենք այն սերուցքը, որը գոնե մնում է Հայաստանում եւ հասնում բուհեր, ուրեմն դպրոցից ստանում են։
հետո բուհից են տանում, հետո դառնում են գիտնական, քանի որ գիտնականը չի կարողանում ինքնաբավ լինել Հայաստանում, հնարավորություններ ունենալու, ստեղծելու, արարելու, նա կամ գնում է, կամ եթե մնում է այստեղ, ծառայում է արդեն միջազգային այսօր համացանցը տալիս այդ հնարավորությունը, ինտերնետը տալիս այդ հնարավորությունը, արդեն այստեղ ապրում է, իրեն չի զրկում հայրենիքում ապրելու այդ գերագույն հաճույքից, բայց ծառայում է օտարներին։ Այս բոլորը հետ դարձնելով դեպի հայրենիք, բոլորի եւ նպատակը, եւ նաեւ բնականաբար մարդուն պետք է ապահովես եւ աշխատելու հնարավորություններով եւ նաեւ գնահատելու։ Նա պիտի վարձատրվի, բայց չասեք միայն թե որտեղից այդ հնարավորությունները, աշխատողը ինքը կստեղծի այդ հնարավորությունները։ Եվ թերևս վերջին հարցը Տիկին Տոնոյան։ Հունիսի 21-ին 20-ին տեղի կունենա ընտրություն, 21-ին ինչ սպասենք։ Բացասական եւ դրական։ Ես ամենաշատը վախենում եմ բախումներից քաղաքացիական, շատ եմ վախենում։ Եվ նաեւ հենց այստեղ է, որ ժողովուրդը պիտի հասկանա, որպեսզի քաղաքացիական բախումներ չլինեն, ինքը պիտի այլ տեղ տանի իր ընտրությունը։ Որտեւ եթե նրանք երկուսն են լինելու ամենաշատ ձայներ հավաքածը, անխուսափելի է քաղաքացիական բախումը։ Հետևաբար միակ տարբերակը խուսափելու դրանից ուրիշ ուժերի ձայն տալն է։ Ես չեմ ասում բացարձակ, երբևէ չեմ քարոզելու, որ մեզ տվեք ձեր ձայնը, ասելու եմ նախ այս օրերին ուշադիր հետևեք, հետո այսօր համացանց հնարավորություն է տալիս յուրաքանչյուր անգամ անհատի անցած ճանապարհը, ապրած կյանքը ուսումնասիրելու, մի քիչ ձեզ նեղություն տվեք, զբաղվեք դրանով, որովհետև դուք երկրի ճակատագիրն եք ընտրելու այս ընտրությամբ։ Սա այն ընտրությունը չէ, որ առաջիկա 5 տարվա ընտրությունն է։ Սա կարող է մեզ համար լինելու չլինելու խնդիր դառնալ։ Ուսումնասիրելով, ճանաչելով, ձեր մեջ ստեղծեք այդ հավատը եւ ամենակարևորը, ընտրության գնալուց առաջ հիշեք, որ դուք պարտավորվածություն ունեք մեր այն 5000 իրենց կյանքը տված զավակների առջև եւ այն 10-12 իրենց առողջությունը տված զավակների առջև, որոնց համար պիտի, որոնց զավակների, որոնց ընտանիքների համար պիտի ապահովեք նոր Հայաստանի կերտելու հնարավորություն։ Ձեր ընտրությունը այդ հնարավորություն տալու ընտրությունն է։ Գնացեք ընտրեք խղճով եւ մտքով, միայն ոչ թե միայն խղճով կամ միայն մտքով, այլ խղճով եւ մտքով։ Ես միշտ ասում եմ, խնդրում եմ եւ մեր արդեն սրբացած զավակներից եմ խնդրում, որտեղ ես շատ եմ հավատում, որ նրանք օգնելու են Հայաստանին։ Եվ Աստծուց եմ խնդրում։ Այս ընտրության մեջ օգնիր նրան, ով իրոք գալիս է Հայաստանը կառուցելու եւ կարող է։ Գալը միայն քիչ է եւ կարող է։ Եթե դա մենք չենք, թող մենք չլինենք։ Թող լինի այն ուժը, որը իրոք կարողանալու է կառուցել այդ Հայաստանը։ Շնորհակալություն Տիկին Տոնոյան։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ քաղաքական խոհանոցում զրուցում էինք 5165 շարժման համահիմնադիր Կարին Տոնոյանի հետ, կհանդիպենք։